հաշվեքննիչ պալատը, հանրային սեփականության կառավարման նկատմամբ հաշվեքննություն իրականացնելու համար բյուջեով ճշտված ծրագրով ունեցել է նախատեսված 1 միլիարդ 193 միլիոն դրամի չափ ընդհանուր գումար, որի դիմաց օգտագործումը կազմել է 1 միլիարդ 49 միլիոն դրամ կամ օգտագործվել է ծրագրի 88%-ը։ Ինչպես և կարելի էր ենթադրել, հիմնական մասը օգտագործվել է ամենաբարձրարժեք ակտիվի համար, մարդկային կապիտալի համար, հաշվեքննիչ պալատում աշխատանքի վարձատրությանը ուղղվել է 861 միլիոն դրամ 2024 թվականի ընթացքում կամ 82%-ը ընդհանուր ծախսերի։ Հաշվեքննիչ պալատի համար պահուստային ֆոնդ է նախատեսված եղել 22 միլիոն դրամ, ինչպես այլ հավասար պայմաններում այլ մարմինների դեպքում ընդհանուր ծախսերի 2%-ի չափով, որի դիմաց օգտագործումը կազմել է ընդամենը 18.6% կամ 4 միլիոն դրամ է օգտագործվել։ Հաշվեքննիչ պալատի տեխնիկական հագեցվածության բարելավման նպատակով նախատեսված է եղել 31 միլիոն դրամ, որի դիմաց օգտագործումը կազմել է շուրջ 66%,